Ողջույն եւ բարի գալուստ 24 News-ի տաղավար, եթերում հարցազրույցն է եւ մեր հյուրն է հեռուստամ մեկնաբան Նարի Հոխիկյանը։ Նարի, ողջույն, շնորհակալ եմ ձեզ հյուրության հավելության համար։ Բնականաբար առաջարկումը մեր զույգը սկսենք Վաշինգտոնյան բանակցություններից, որտեղ Ադրբեջանի եւ Հայաստանի արտգործ նախարարները Բայրամյանն ու Միրզոյանը պետք քարտուղար Բլինքենի մասնակցությամբ բանակցություն են ընդնանում, բանակցությունները արդեն այսօր երկրորդ ռաունդում են ուելի են շարունակվելու, անդադ խոսակցություններ շրջանառվում, որ արդեն իսկ այդ վճռական գիծը անցել են եւ այս ամնջի կարող է փոխակերպվել խաղաղության պայմանագրի։ Դուք ինչ կասեք, խնդրում եմ կիսվեք ձեր տպավորությունները։ Անկեղծ ասած, ինձ մոտ տպավորությունը երկուսն է։ Մեկը, որ փորձի արվում Key West 2 նմանատիպ ինչ որ երևույթ ձևավորել, հիշում եք 2000-ականներին Key West-ը եւս մի քանի օր էր տևել եւ բնականաբար հետո ավարտվել էր անհաջողությամբ։ Եվ երկրորդ տպավորությունը, որ տրամագծորեն տարբերվում է առաջին տպավորությունից, այն է, որ գնացել են ուղակի իրար հետ քեֆ անելու, ոչ թե բանակցելու։ Ինչու եմ դա ասում, որովհետեւ մի դեպքում 4 օր է նշվում, մի այլ դեպքում 6 օր եւ այլն, եւ ավելի շատ սա ասում եմ տպավորությունների եւ հետեւելով լրատվությանը, ուրիշ ինֆորմացիոն աղբյուր այս արդ մինչեւ այս պահ չունեմ, շատ թեթեւ բանակցություն է գնում, գրաֆիկը շատ թեթեւ է եւ դա հնարավոր է 1-2 օրում ընդհանուր ավարտել։ Ինչու է այդպես երկար, հարցը շատ բարդ է։ Ինչ եք կարծում, հարցը, որ շատ բարդ է, այդ հարցը այս մի քանի օրվա ընթացքում լուծվելու է։ Դե անթադ տարբեր փուլերով եկել են, հասել են իմաստեղ կուլմինացիան, ոնց որ։ Չեմ կարծում, թե կուլմինացիա է։ Եթե կուլմինացիա լինի, ապա դա մեզ համար աղետալի կլինի։ Իսկ դրան գումարած միանշանակ Ռուսաստանը, եթե քանի որ աշխարհը քաղաքական է ի վերջո, միայն Հայաստանի եւ Ադրբեջանի խնդիրը չի, Ռուսաստանը միանշանակ թույլ չի տա, որ կուլմինացիա լինի։ Ես ուզում եմ հիշեցնել ձեր ասացի համատեքստում խոսնակ Պեսկովի, Պեսկովի հայտարարությունը, ինքը արձագանքելով ասաց, լավ է, որ այլ ուժեր օգտվում են այդ բանակցներին, բայց հիշեցրեց, որ հիմքը նոյեմբերինի հայտարարությունն է եւ դրանից շեղվել չի կարելի։ Չմոռանանք նաև, ասած, մեկ այլ նախադասություն, ասած, որ Ռուսաստանն է որպես այդպիսին կենտրոնը։ Գիտեք, փորձ է արվում մեր տարածաշրջանը բսկտել եւ կիսել իրար մեջ, ինչպես Ուկրաինան են հիմա Արևմուտքն ու Ռուսաստանը կիսում իրար մեջ, այնպես էլ մեր տարածաշրջանն են կիսում։ Ովքեր են փորձում։ Ռուսաստանը եւ Արևմուտքը, Ռուսաստանը եւ Միացյալ Նահանգները, այնտեղ կան ուժեր, որոնք մեջը օգտվում են, ասենք, Մեծ Բրիտանիա, Իսրայել եւ այլն եւ այլն, Թուրքիա, բայց մեծ հաշվով Ռուսաստան եւ Միացյալ Նահանգներ։ Հետևաբար, հաշվի առնելով Ռուսաստանի քաղաքական, աշխարհաքաղաքական, նաեւ ռազմաքաղաքական գերակշռությունը մեր տարածաշրջանում, չեմ կասկածում, որ Ռուսաստանը կվիժեցնի այս բանակցությունը, որ հիմա դամես լավա թե վատ հիմա։ Նայած թե ինչ են բանակցում այնտեղ։ Ես կարծում եմ, որ ավելի լավ է այդ բանակցությունը վիժեցվի այս պահին, բայց վիժեցվի այնպես, որ դա չլինի որևէ գերտերության օգտին, այսինքն չլինի Միացյալ Նահանգների կամ Ռուսաստանի։ Մի բան ասեմ, վիժեցնելը ենթադրենք վիժեցնում են, բայց ենթադրենք Վաշինգտոնից բանակցները տեղափոխվում են Սոչի, բայց դրանից իրերի դասավորությունը չի փոխվի, որովհետև Հայաստանը միևնույնն է արդեն բազմիցս հայտարարել է ու հայտարարում է, որ ճանաչելու է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը ու նոր մագդիր է այդ եկել։ Միարժեք։ Եկեք մի շատ պարզ ճշմարտություն հասկանանք, որ ասում է, ով է ասում, Արիստոտելին բարեկամը չի, բայց ճշմարտությունը ավելի կարևոր, չէ՞, թե Պլատոնը։ Պլատոն Սոկրատես։ Այո, Նիկոլ Փաշինյանը ինձ համար հայ ազգի թշնամին է, բայց կա ճշմարտություն, որը պետք է ընդունել։ Ադրբեջանի տարածքային ամբողջականություն ճանաչելու մասին հայտարարություններ արել են ինչպես Լևոն Տեր-Պետրոսյանը, Ռոբերտ Քոչայանը, Սերժ Սարգսյանը, այնպես էլ Նիկոլ Փաշինյանը։ Սա ուրիշ է, Արցախն էլ հետն է անցել։ Ասել է երբևէ, որ Արցախն էլ հետն է ճանաչում։ Եթե չի ասել, պետք է ուշ բան ասել։ Մեկնաբանելը Մադրիդյան սկզբունքները, անտակ ինքը մի բանն է կրկնում, ասում Մադրիդյան սկզբունքներով, ասում է, դա արդեն ճանաչվել է, քանի որ ինքնորոշման վերաբերյալ այդպիսի ձևակերպում ատրվել։ Ինքնորոշում կարելի է ամբողջականությամբ։ Չեմ կասկածում, որ Նիկոլ Փաշինյանը մեծ ուրախությամբ Արցախը ամբողջությամբ ճանաչի Ադրբեջանի կազմում։ Ես չեմ կասկածում դա, բայց հայտարարել, որ ճանաչում ենք Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, դեռևս չի նշանակում Արցախը Ադրբեջանի կազմում։
Մենք Հայաստանի Հանրապետությունը միշտ հայտարարել է տարբեր մակարդակներում, որ Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը այո ճանաչվում է, բայց Արցախը որևէ կապ չունի Ադրբեջանի տարածքային ամբողջականության հետ։ Նիկոլ Փաշինյանն եք պաշտպանում։ Ես ձեզանից չէի սպասում նման վիրավորանք իմ հասցեին։ Ոչ, Նիկոլ Փաշինյանը, ես շեշտեցի, ասացի սկզբում, չէ, որ Նիկոլ Փաշինյանը չեմ կասկածում, որ կհանձնի Արցախը։ Ասում եք, համիմ ճշտամինը, ամեն սրբագրում եք։ Ինչն եմ սրբագրում։ Ասում եք, չի ասել նման բան։ Ճշմարտ Նիկոլ Փաշինյանը հայտարարել է, որ ճանաչում է Արցախը Ադրբեջանի կողմից։ Մարզիյան, եթե հայտարարի համանման մեկնաբանությունը դա է նշանակում։ Ես հիշեցի Իլհամ Ալիևի խոսքերը։ Այո, Իլհամ Ալիևը հիշում եմ։ Այն որ ասես, Նիկոլ Փաշինյանը պետք է ասի Արցախը Ադրբեջանի եւ այդ արելա ան պետք է անի բն։ Այո։ Նիկոլ Փաշյանը կանի բան։ Հիմա կանի բեն, եթե մի բան տեղի չունենա Հայաստանում։ Եթե ժողովրդական լայն զանգվածների դիմադրություն ասենք, ընդվզում տեղի չունենա։ Եթե ժողովրդական ազգային լայն զանգվածները լուր հետևեն, թե ինչ է անում Նիկոլ Փաշինյանը, ապա չեմ կասկածում, որ Նիկոլ Փաշինյանը կանի Ալիևի ասած այդ բեն։ Ոնց որտե բոլոր գերտերությունները Արցախը ճանաչում են Ադրբեջանի կազմում։ Նաև փաստական ապացույցներ կան, դրված է անցակետը։ Եթե մենք ենք ճանաչում, այսինքն մենք մեր լրությամբ փաստորեն դա ընդունում ենք, ինչու պիտի գերտերությունները չանաչենք։ Ու ոնց որթե անդառնալի է, այլ ընտրանք չկա։ Չի ասի անդառնալի է։ Տեսեք, անցակետ կարող է լինել, անցակետ օրինակ կարող է լինել, բայց այնտեղ ադրբեջանցիներ չլինեն։ Իդեպ իմ տեղեկություններով, իսկ այդ տեղեկությունները հավաստի են, Ադրբեջանը հարց է դրել, պահանջ է դրել, որ այդ անցակետը, որը իրենք սարքել են, կարող է օգտագործվել ռուսների կողմից, բայց Ադրբեջանի դրոշը պիտի մնա այնտեղ, հաշվի առնելով, որ Հայաստանի Հանրապետությունը, օրինակ, Քաշաթաղի շրջանը ճանաչել է որպես Ադրբեջանի մաս։ Եթե Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանի Հանրապետության սահմանը ըստ Հայաստանի եւ Ադրբեջանի իշխանությունների պայմանավորվածության այդ հատվածով է անցնում, ապա ըստ Ադրբեջանի այնտեղ կարող է լինել ադրբեջանական անցակետ, բայց ճնշումների ենթարկվելով ռուսական կողմից իրենք ասում են, որ թող այնտեղ նստեն ռուսներ, բայց լինի Ադրբեջանի դրոշ։ Հիմա հարցը մի փոքր թեկեմ, ինչ պատ կլինի, որ Նիկոլ Փաշինյանը խաղաղության թուղթ բերի, որտեղ նաև ապահովված կլինի Արցախի անվտանգությունը։ Ինչով։ Նկատի ունեք, եթե ճանաչվի Ադրբեջանի կազմում, որևէ անվտանգություն չես կարող ապահովել։ Հետո խնդիրը այստեղ ես ելնում նրանից, որ արդեն իսկ ճանաչվել է։ Չէ, կներեք, չի ճանաչվել։ Մեկ, եկեք չխափենք մեր հայրենակիցներին, եկեք ճշմարտությունն ասենք։ Ասել, որ տարածքային ամբողջականություն։ Խափենք ու կեղծ հույսերել չտանք դուք, ոնց որ կեղծ հույսեր եք տալիս։ Ինչը, ո՞րն է կեղծը։ Այն ինչ որ եղել է արդեն անդառնալի չի։ Երբեք կյանքում ոչ մի բան անդառնալի չի։ Ինչ որոշում այլևս ոնց որ թե չկա, կա իրավունքների եւ անվտանգության։ Դա ասում է Նիկոլ Փաշինյանը, դա չի ասում հայ ազգը։ Եկեք տարբերություն դնենք հայ ժողովրդի եւ Նիկոլ Փաշինյանի միջեւ։ Բայց Նիկոլ Փաշինյանի ասածն էլ ունի հետևանք, որտեղ ինքը ներկայացնում է Հայաստանը։ Բայց ոչ հայ ժողովուրդը։ Նաեւ հայ ժողովրդին։ Հիմա ես ոչ, ես ձեզ այսպիսի մի բան ասեմ, որ հայ ժողովուրդը դեռևս իր Զանգվածային ընդվզումը տվյալ հարցի վերաբերյալ չի արտահայտել։ Հայաստանին հետաքրքիր է, բայց այդ հարցը։ Այո։ Արցախի հարցը։ Այո։ Հետաքրքիր է։ Ինչո՞ւ չենք տեսնում։ Դե, իսկ ինչու չենք տեսնում, որովհետև չկան այն ուժերը, որոնք պիտի հայ ժողովրդին համախմբեն։ Բադուկ։ Հիմա ասեմ, եթե ինձ նկատի ունեք, մայիսի 8-ից մենք սկսում ենք ժողովրդական զանգվածների, այսպես ասենք, Արցախյան նոր շարժում։ Բայց դուք էլ առանձնապես մեծ փորձ չունեք։ Ես չեմ հաջող փորձ չունեք, դες շատ ճիշտ մարդ եմ իանում։ Ես նպատակ չունեմ իշխանություն վերցնելու, որ դրա համար փորձ ունենամ։ Շատ կարևոր է, շատ ավելի կարևոր է ազգային շարժում ձևավորել, ազգային իրական գործողություն ձևավորել առանց իշխանություն վերցնելու նպատակի, քան թե իշխանության պայքար։ Ինչական Այբենյանից մի բան ասեմ, այն ընդդիմադիր ուժը, որ ասում է, ես չեմ ուզում իշխանության հասնել, այդ ընդդիմադիր ուժից պետք է զգուշանալ։ Ահա։ Որտեղ ընդդիմության նպատակը պետք է լինի հասնել իշխանության, բայց կներեք ես պատասխանատվություն։ Ներողություն։ Ճիշտ եք ասում, մենակ մեկ շեշտադրմամբ։ Դա ընդդիմադիր կուսակցությունների մասին է։ Ես որևէ ընդդիմադիր կուսակցության ներկայացուցիչ չեմ,
չեմ եղել, ինչքան էլ որ օրինակ ինձ փորձում են կապել Քոչարյանի հետ, Սերժ Սարգսյանի հետ, այս վերջերս Նիկոլ Փաշինյանի հետ, այս վերջերս հանրապետականներն են ինձ Նիկոլ Փաշինյանի լատենտ նիկոլական են ասում, դե հիմա գիտեք ոնց, երբ որ ասում է բանը, փորձում են քեզ կապել իրենց հետ, չի ստացվում, կապում են թշնամու հետ, հիմա հանրապետականներն ասում են լատենտ նիկոլական, նիկոլականներն ասում են Քոչարյանական, Քոչարյանականներն ասում են Սերժական, կամ չգիտեմ ինչ, հիմա վերջը դուք ով եք, ես Նաիրի Հոխիկյանն եմ, հայ, եւ որևէ քաղաքական ուժի չեմ պատկանում, իմ գերագույն արժեքը Հայաստանի հանրապետության տեսանկյունից ձեր այդ ինֆորմացիան ոչինչ չասեց, քաղաքական, բայց եթե կներեք, եթե ես ոչ մի կուսակցության մեջ չկամ եւ չեմ հարում, ի՞նչ եք ուզում ասեմ, ուզում եք ստա ասեմ, այս դեպքում էլ ի՞նչ եք ուզում, ի՞նչը ի՞նչ եմ ուզում, ես ուզում եմ պայքարի միջոցը կուսակցություն ունենալը, քաղաքական իշխանության պայքարի միջոցը, տեսեք, ախր ամբողջ խնդիրն էն է, որ մենք մեր քաղաքական ուժերը ազնիվ չեն հայ ժողովրդի հետ, գլոբալ առումով ժողովուրդը հանճարեղ է, այո, կան ժողովրդի մեջ անձինք, որոնք կարող են բան չհասկանալ, լավ կամ վատ ինչ-որ բաներ պատկերացնել, բայց գլոբալ առումով հայ ազգը հանճարեղ ազգը եւ ամեն ինչ լավ է տեսնում, դուք ուզում եք ասեք, որ դուք Մահատմա Գանդին եք, գիտեք ինչի, որտեղ ես Նաիրի Հոխիկյանն եմ, գիտեք ինչի, որտեղ ինքը պայքարեց, հաղթեց ու իշխանություն չվերցրեց, թողեց գնաց, հիմա դուք էլ պայքարելու եք, հաղթեք ու թողնեք գնաք, այո, այո, այսինքն Մահատմա Գանդի պես, եթե կգա, հա, բայց դա չի նշանակում Մահատմա Գանդի, եթե ես եւ ոչ միայն ես, իմ գաղափարակից ընկերները հասնենք նրան, նախ եւ առաջ ես չեմ ասում, որ այս կամ այն ուժը պիտի գա իշխանության, ես ասում եմ, որ մենք պիտի փրկենք Արցախը, այո, այդ ճանապարհին մեր կողքին պիտի լինեն քաղաքական տարբեր հայացքներ ունեցող մարդիկ, կուսակցությունների մասին չեմ խոսում, մենք պիտի կարողանանք հասնել համազգային միասնության, միասնության, շեշտում եմ, որովհետև այսօր գոյություն ունեցող բոլոր քաղաքական ուժերը, գրեթե բոլոր, հա, գոնե այն տիտղոսային ընդդիմությունն ու իշխանությունը, նպատակ չունեն համազգային միասնության հասնել, Սևերի ու Սպիտակների են բաժանում, չէ, եթե Սևերի ու Սպիտակների են բաժանում, չի կարող ստացվել, եթե ընդդիմությունը հայտարարում է, որ նա ով երբևէ Նիկոլին է պաշտպանել, ուրեմն, չգիտեմ, սրիկա է, թշնամի է, եւ այլն, մարդիկ հանուն ինչի պետք է գանձեր միանան, պա, Նաիրի, այլ ընտրանք ցույց չեք տալիս, քաղաքական օրակարգ ցույց չեք տալիս, ուղղակի ասում եք գեղեցիկ ականջահաճող խոսքեր, Արցախը փրկենք, քաղաքական օրակարգը Արցախը փրկենք, քաղաքական օրակարգը կլինի մայիսի 8-ին, հիմա դուք ինձ ստիպեցիք, որ բացեմ փակագծերը մայիսի 8-ին, իրազեկումը եղել է Երևանի քաղաքապետարանին տրված է, ինչի մայիսի 8-ին, Շուշի օրվա, Շուշի ազատագրման օրը, եւ կարեւոր է դա, որովհետեւ ի վերջո պետք է նախ եւ առաջ երկու կարևոր հարց լուծել, հոգեբանական կողմը հաղթահարել, հոգեբանական ճգնաժամը, որից հետո նոր անցնել ֆիզիկական ճգնաժամի, եթե մեր ազգի մեջ հնարավոր եղավ, ասում եք գեղեցիկ բարեր, գիտեք, երբ որ ընդդիմությունը իր հերթին, իշխանությունն իր հերթին, անընդհատ ժողովրդի հոգեբանական ժողովրդին ենթարկում են հոգեբանական ճնշման, իշխանությունն ասում է վերջ, ամեն ինչ ծախած է, ոչինչ բան չկա այլևս, ներողություն, ընդդիմությունը, իշխանությունն ասում է, որ նախկիններն են ծախել, այսինքն ոչ ոք պայքարի ծրագիր գաղափար չունի, չունի ուղղակի, հարցրեք ցանկացած տիտխոսային գործչի, քաղաքական ուժին, չեմ ասում տիտխոսային, որտեվ կան ընդդիմության մեջ ուժեր, որոնք առաջնագծում չեն, այսպես ասած, քաղաքական, բայց իրոնք շատ առողջ քաղաքական ուժեր են, այսինքն ասելու եք ոչ նախկիներին, ոչ ներկաներին, Բևեռի պես, հա, Բևեռին կտնեք, դուք անընդհատ Բևեռը, Բևեռը ես համարում եմ աղետ մեր երկրի համար, եթե Բևեռը ինչ որ մի բանի հասնի, այսա հետաքրքիր է, ինչի, դե ի՞նչ տարբերություն Բևեռի թե Նիկոլ Փաշինյանի մեջ, ի՞նչ տարբերություն, քննադատում են, հետո հավաքականության մեջ են մեղադրում, հետո ի՞նչ, այնքան բաներ կան, քաղաքական ինչ որ կառույցներ կան, որոնք ասենք հանրապետականներին են քննադատում, բայց նրանց կողմից գուցե ֆինանսավորվում են, իսկ ով է ասել, որ Բևեռը կամ ԱԺԲ-ն այդպես բան է, հրեշտակների հավաքածու է, կոնկրետ պարզ երևում է, չէ, Միացյալ Նահանգներից են ֆինանսավորվում, նրանք դեռ ռուսական գործակալ են երևի համարում, ամենայն հավանականությամբ, երևի չէ, այդպես համարում են, ես չգիտեի, բայց վստահաբար տես կհամարեին ձեզ, դե նորմալ է, հիմա ինչ ուզում են թող համարեն, բայց ճշմարտությունը մեկն է, տեսեք, հիմա ձեր օրակարգը ինչով պետք է տարբերվի ընդդիմության օրակարգից, իրենք էլ ասում են բանակցություններով Շուշին եւ Հադրութը հետ բերենք, գեղեցիկ խոսքեր, դուք ասում եք փրկենք Արցախը, հետո ով չի ուզում, կներեք, թույլ տվեք ասեմ, իհարկե,
Այսօր Հայաստանի Հանրապետության քաղաքական իշխանությունը չի կարողանա որևէ ապազգային հաջողության հասնել, ապազգային, եթե ունենա ժողովրդական լայն զանգվածների դիմադրություն և ընդվզում։ Այսինքն, եթե տասնյակ հազարավոր հայեր կապ չունի որ քաղաքական ճամբարից են։ Ես շատ մարդկանց եմ ճանաչում, որոնք Նիկոլ Փաշինյանին են ձայն տվել, բայց ինձ ասում են, որ կասկածում են, որ Նիկոլը դավաճանել է, բայց ասում են ավելի լավ է նա, քան թե Ռոբերտ Քոչարյանը։ Հիմա, եթե հաջողվի ժողովրդական լայն զանգվածների ոտքի հանել հանուն Արցախի, հանուն Արցախահայության ինքնորոշման, ու կապ չունի դրանք այդ մարդկանց մեջ կլինեն Նիկոլականներ, Սերժականներ, Քոչարյանականներ, շատ կարևոր է միասնականությունը, կրկնում եմ, այսօր գոյություն ունեցող քաղաքական շատ ուժեր փորձում են պարակտում գցել Սևերի ու Սպիտակների բաժանել։ Եթե չլինի Սևերի ու Սպիտակների բաժանումը, եթե լինի իրական ազգային միասնություն հանուն Արցախի, հիմա դուք ասում եք գեղեցիկ բառեր, ես ոչ չեմ տնի ամբողջ ծրագիրը բացեմ, այսպես բռեմ սեղանին։ Հաստատության դա էլ պետք է անեք, էլի դա է պետք։ Անակ 3-4 անգամ դավաճան բառը օգտագործել փոխարեն կարելի էր ծրագրից խոսել, մանավանդ որ մենք սերիալում չենք ու մի կնոջ եւ տղամարդու հարաբերությունը չէ, որ անդա դավաճանը դավաճանել, ոնց որ չի լինում։ Ավելի քաղաքական է, ծրագիրը հետեւյալն է։ Ահա դա չէ, որ ամանում քիչ ապա քաղաքական է։ Ծրագիրը, չէ, ապա կուսակցական է, բայց ապա քաղաքական չի։ Ծրագիրը հետեւյալն է, ընդհանուր գլոբալ վերցրած։ Ազգը, այս ուրիշ բան։ Մարդիկ ովքեր կկանգնեն եւ ազատության հրապարակում սկիզբ կդնեն Արցախյան նոր շարժման, որպես այդպեսին հանուն Արցախի, սա ժողովրդական լայն զանգվածների կրկնում է։ Այսինքն նորից Ղարաբաղ կոմիտե պետք է ստեղծել։ Ինչու ոչ։ Ինչու ոչ, պարտադիր չի անունը կրի Ղարաբաղ կոմիտե, Արցախ կոմիտե։ Պարտադիր չի կոմիտե ընդհանրապես լինի, կառույց, կառույց, որը կլինի իրական, այսպես ասենք, հակակշիռ իշխանությունների, հակահայկական գործողություններին։ Երբ որ Նիկոլ Փաշինյանը կամ Արարատ Միրզոյանը գնա նորից Վաշինգտոն, Մոսկվա կամ չգիտեմ Անկարա հանդիպումների, իրենք իմանան, որ եթե որևէ քայլ անեն ընդդեմ Արցախի հայկականության, այստեղ Հայաստանի Հանրապետությունը, հայ ժողովուրդը իրենց ոչ միայն չի ներելու, այլև մի հատ էլ ուղակի վերցնելու է եւ ուղարկի պատմության աղբանոց։ Մեթյու Բրայզային հիշում եք։ Այո։ Նախկին համանախագահ Ամերիկան։ Դուք թերագնահատում եք ընդդեմությունը, ինքն հակառակը ոնց որ գերագնահատել է, ու ասում է հենց ընդդիմությունը եւ փյուրքն են խոչընդոտում, որպեսի Փաշինյանը խաղացան պանալիստը։ Ես կարդացել եմ, դա, ես չեմ թերագնահատում ընդդիմությանը։ Ընդդիմությունը, եթե իր առաջ առաջնային նպատակը հենց դա դներ, շատ ավելի լուրջ հաջողությունների կհասներ։ Բայց դրել էին դա։ Չի ստացվում ուղղակի։ Դե եթե բերում էին այնտեղ, ասենք, դիմադրություն շարժման մեջ բերում էին Լիսկայի էին կանգնացնում կամ, չգիտեմ, Սաշիկի էին կանգնացնում կամ իր որդուն, չէր կարող դա հաջողություն ունենալ։ Պետք էր անկեղծ լինել։ Ձախողման հիմնական պատճառներից մեկը դա է։ Լևոն Երանոսյանին էին գրել։ Դե հիմա դուք ասացիք։ Եթե կներեք, եթե դու որպես քաղաքական ուժ այնքան անկեղծ չես քո հանրության հետ, որ հստակ ներկայացնես, թե դու ինչի ես ձգտում, հիմա տեսեք, գիտեք, պարզ ասեմ ձեզ, մեր գլխավոր նպատակը ո՞րն է։ Նպատակն է ամեն գնով Նիկոլ Փաշինյանից ազատվել, թե ամեն գնով պահպանել Արցախը։ Եթե ամեն գնով, այդ թվում Արցախ հանձնելով, ազատվել Նիկոլ Փաշինյանից, կներեք, ինձ համար տարբերություն չկա առանց Արցախի, հետևաբար առանց Սյունիքի, առանց Գեղարքունիքի մեծ մասի, հավատացեք, դա է, բայց նույնիսկ առանց Արցախի Հայաստանի Հանրապետությունը կղեկավարի Նիկոլ Փաշինյանը, Ռոբերտ Քոչարյանը, Կարպիս Փաշոյանը, թե ով, անձամբ ինձ համար տարբերություն չկա։ Ես ուզում եմ հասկանալ ձեր եւ Նիկոլ Փաշինյանի օրակարգի տարբերությունը ֆինալական կարծիք։ Տեսեք, 2018 թվականին Նիկոլ Փաշինյանը իմ տպավորությամբ Արցախի հարցը փորձեց դարձնել հրապարակի հարց։ Չէ, ինքը սոցիալականներ դրել հրապարակ։ Չէ, նաև ասում էր, մենք գալու ենք այդտեղ բոլորով իրար հետ հրապարակում որոշենք, եթե ինչ-որ որոշում լինի Արցախի հետ կապված։ Հիմա դուք էլ ասում եք, հա, մարդիկ հավաքվեն, փորձենք այդ հարցը լուծել։ Բայց ախր այդ հարցը մանիպուլացնում եք դուք։ Այդ հարցը մարդ հավաքելով հնարավոր չի լուծել, դա շատ բարդ հարց է։ Մենք իմ ասածը մանիպուլացնում եք։ Ես ասացի ժողովրդական լայն զանգվածների ընդվզում եւ հակակշիռ
Ես չասացի, որ լավ ընդվզեցին, հետո ընդվզումը 88 թվականը հիշում եք, միացումը հիշում եք, երբ մարդիկ ուրիշ աշխարհ էր, այս ուրիշ աշխարհ է, ի՞նչն է տարբերությունը, 50,000 հոգի Երևանում ընդվզեց, հետո ԱՄՆ, Ռուսաստան, ԵՄ-ը, հետո ի՞նչ, հետո 90-ականների նույն ԱՄՆ-ն, Ռուսաստանը, Եվրոպան, Հայաստանին ասում էին, որ չէ, դու չպիտի Արցախ ազատագրես, բայց հայ ժողովուրդը կանգնեց կոնկրետ մեկ բռունցք դարձավ, եւ դա հնարավորություն տվեց, դա մոտիվացրեց Արցախահայությանը, որպեսզի իրենք պայքարեն, պլյուս Հայաստանի Հանրապետությունից եւ Սփյուռքից ամբողջ հայությունը միավորվեց այդ գաղափարի ներքո։ Այդ գաղափարի խնդիր կա։ Որն է քո գաղափարը։ Քո գաղափարը Արցախը պահպանելը եւ մի բանել ազատագրելն է, թե քո գաղափարը ամեն գնով իշխանություն փոխելը եւ գալ իշխանության։ Ընդվզելը պետք է լինի տրամաբանական։ Այսինքն, հա, կարող է ընդվզի, բայց այդ ընդվզման առաջնորդները սխալ որոշում կայացնում են, այդ ընդվզումը փոշյանա։ Հնարավոր է 88-ից մինչև 94 թվական այդ ընդվզումը արդյունք էր տալիս։ Արդյունք տվեց, որովհետև առաջնորդները ճիշտ որոշումներ էին կայացնում, բայց հիմիկվա ընդվզման առաջնորդները ովքեր են, ինչ որոշում պետք է կայացնեն։ Գիտեք ինչու այդպես եղավ, որովհետև ընդվզման առաջնորդները իշխանատենչությամբ սկսեցին տարապել եւ եկան իշխանության։ Երբ ասենք 91-ին։ Չգային իշխանության, անիշխանություն մնար։ Չէ, անիշխանություն չէ, տեսեք, եթե օրինակի համար մենք, օրինակ 91-ին Տեր Պետրոսյանը ինչ գայթակղության մեջ է անցել, մարդիկ իրան վստահում են, ընտրվել էր։ Եթե ես լինեի Տեր Պետրոսյանի տեղը այն ժամանակ, եւ եթե իշխանության այսպես պայքար չլիներ, ամբիցիաներ չլինեին, եւ այդպիսի մեծ ժողովրդականություն վայելող անձը, տվյալ դեպքում 90-ականներին Տեր Պետրոսյանը, պիտի իշխանությունը չվերցներ իր ձեռքը, ավելի կոմպետենտ անձի։ Պետք էր իշխանություն, որ որոշում կայացներ, երկիրը պատրաստումի մեջ էր մխրճվում։ Հասկացա, բայց Տեր Պետրոսյանը որոշում կայացնող անձ չէր, որը սխալ սխալի հետևից էր թույլ տալիս։ Եվ ընդհանրապես մի քանի տարի հետո ինքը գնաց պետության բռնապետական համակարգի, հիշում եք 96 թվականի ընտրությունները։ Հայաստանը երբեք բռնապետություն չի եղել, էլի մեծ հաշվում։ Բայց դա ի՞նչ էր։ Ինչն էր բռնապետը։ Այսինքն բռնապետը Սադամ Հուսեյնն էր, Կադարֆին էր, մենք միշտ ազատ խոսել ենք, ինչ ուզել խոսել ենք, այնպես չի։ Նույնիսկ ես գիտեք, էլի ազատ խոսելու համար հիմա շատ պայքարել եմ Քոչանի եւ Սերժ Սարգսյանի իշխանության դեմ, բայց այն ժամանակ էլի չի կարելի ասել բռնապետություն, շատ ուրճացված։ Այն ժամանակ ավտորիտար էր, ճիշտ է։ Ավտորիտար եւ ժողովրդավարության հիբրիդ։ Ինչո՞ւ միշտ խառնուտ էլի եղել Հայաստանը։ Պետքա իրականությունը ճիշտ ընկալել։ Հիմա եթե քեզ թողում են դու խոսես, բայց հետո քո առաջ բոլոր դռները փակում են, դուք չգիտեմ, գուցե ես ձեր անցյալից տեղյակ չեմ, գուցե դուք սորոսական եք եղել կամ չգիտեմ դրսերից ինչ-որ հովանավոր եք, դե ֆինանսավորում եք ստացել, ասենք USAID-ի, չգիտեմ, անկեղծ չգիտեմ, ես բացի աշխատավարձից երբեք ուրիշ փող չեմ ստացա։ Բա ո՞նց եք այդպես բան արել, էլի ձեր ասածով պայքարել։ Ասենք պայքարելու համար պետք է ամբողջովին դրսից ֆինանսավորում ստանա։ Այն ժամանակ։ Չէ։ Կոնկրետ շատ ակտիվ գործում էր USAID-ի, նույն Սորոսի հիմնականը եւ այլն։ Հիմա արդեն իշխանությունն իրենց ձեռքին է, իրենք այսպես հիմնականում դրա ֆինանսավորումը։ Ի՞նչ պատմական ֆինանսավորում ստանալու ենք։ Նայցումի՞ չես ստանում։ USAID-ից ֆինանսավորում ստանալու ենք։ Քո սիրուն աչքերի համար ոչ մի միջազգային կազմակերպություն քեզ փող չի տա, որ դու, չգիտեմ, սկսես այս կամ այն հարցը, նույն բնապահպանները, որ տարիներ շարունակ խոսում էին, այդ ինչի՞ հիմա չեն խոսում։ Լիքը բաներ է, թե ասեք ինչ պատման կա ֆինանսով, USAID-ից ֆինանսով ստանալու մեջ։ Եթե քեզ վճարում են օտարները, անպայման քեզնից երաժշտություն են պատվիրում քեզ։ Դե ԵՄ-ն իր արժեքներն է տարածում ու ֆինանսավորում։ Ստացվեց, որ դու հայկականության համար չես աշխատում, դու ազգայինի համար չես աշխատում։ Ինչ պատա, ֆինանսավորումը այստեղ բալ ռեֆորմներ եղան, ահա։ Որն է այդ ռեֆորմը, պետականության ազգայինի հիմքերը քանդելը, կրթական համակարգի հիմքերը քանդելը, պետականությունը։ Դե այդ փողերը, որ այդքան մտել են, ինչի համար են մտել։ Ինչի համար են, ձեր սիրուն աշկերի համար են։ ԵՄ-ն է քանդելս պետական։ Այսինքն մենք քեզ ԵՄ-ն քանդեց։ ԵՄ-ն ինչով է քանդում, ձեր միջոցով, օրինակի համար, եթե դուք փող եք ստացել։ Ինչի՞ քանդվեց, Ղազախստանը ինչի՞ քանդվեց։ Այդ Վրաստանը դա հիմա ի՞նչ է, գնացեք տեսեք Վրաստանը ի՞նչ վիճակում է։ Այս վերջերս էի Վրաստանում, մտիր եվրոպական պետությունա։ Որտեղ Վրաստան չկա, չէ՞։ Ինչի՞ չկա։ Ասեն գնում ես Բաթումի, Թուրքիա է։ Չկա, այնպես բան չկա։ Ես ձեզ տեսանյութեր կուղարկեմ, կտեսնեք։ Հա, ինչ որ կա թուրքական ներդրում, ուրեմն չէ, թուրքական։ Այդ դեպքում Հայաստանն է, Ռուսաստանն է, Հայաստան չի, որտեղ ստեղ ամենաշատ ռուսական ներդրումը։ Այստեղ խնդիրն չէ, ներդրումը Հայաստանն է, Ռուսաստանն է։ Հայաստանը Ռուսաստան չի եւ չի կարող։ Ռուսական ներդրումները ամենաշատն են։ Այդ ինչի ռուսական ներդրումները չեն բախվում, թուրքական ներդրումները ծախսակում են։ Ռուսական ներդրումները դու կրկնում ես Խաչատուր Սուկյասյանի խոսքերը։
Բայց եթե ինքը ճիշտ բանը ասում, ի՞նչ կա վատ բան կրկնելու մեջ խաչատրության։ Ռուսաստանը այստեղ ներդրում է անում ոչ թե նրա համար, որ քեզ ռուս դարձնի, այլ նրա համար, որ դու կոպիտ ասած լինես ռուսական ազդեցության գոտում։ Թուրքիան այստեղ ներդրում է անելու, որ դու դառնաս Թուրքիա, որ քո արժեքային համակարգը ոչինչ չի։ Ես չեմ կարադառնամ Թուրքիա, ինչու՞։ Կդառնաս, ես դες վստահեցնում եմ, կդառնաս, եթե Թուրքիան այդ խոշոր ներդրումները կատարի այստեղ։ Ինչի համար ապա պետությունը։ Բայց ախր այդ անտրամաբանական բանակ, մենք ոնց Օսմանյան կայսրությունում ենք թուրք չեն գարել։ Հիմա անկախ Հայաստանը պետք է ծառայի։ Այդ Օսմանյան կայսրությունում եթե թուրք դարձած չլինեին շատերը, այսօր դու չէիր լինի կորցրած ամբողջ այդ ցեղասպանության բռնությունների համատեքստում, հա, հիմիկվա է չխառնեն։ Այ չէ, դուք հիմա հետո էլ ասում եք, որ դուք Նիկոլի ինչ որ պաշտպանությամբ չեք զբաղվում։ Ինչի համար պետությունը որ պաշտպանի։ Ունես դու պետականություն։ Այսօր ունես պետականություն, մենք բանանային հանրապետություն ենք։ Հայաստանում ենք մենք։ Հայաստանի հանրապետություն անունը կա վաղնել կլինի, բայց տակը Թուրքիա է լինի։ Ում բանանային։ Բանանային հանրապետությունը միշտ ինչ-որ մեկից կախվածության մեջ է։ Թուրքիայի օրինակի համար։ Թուրքիայի։ Ահա ճիշտ եք ասում, այսինքն ինչ ազդեցություն ունի Հայաստանում։ Ունենալու է, հիմա քիչ ունի, վաղը ավելի շատ է ունենալու։ Եթե մենք շարունակենք, եթե մենք հանձնենք Արցախը, իսկ հանձնելու ճանապարհին է, դուք եք ասում, որ Նիկոլ Փաշինյանը համաձայնելու է, չէ՞։ Ես չեմ ասում, ես փորձում եմ ասել, ճշմարտությունը գտնեմ այլ տեսակետներով։ Իսկ մենք չպիտի թույլ տանք, որ գնա այդ ճանապարհով։ Մենք պիտի տեսնենք գալիքի վտանգները եւ պիտի թույլ չտանք։ Տարբեր ճանապարհներ կան, դրանցից մեկը ժողովրդական ըմբոստությունն է, ժողովրդական ընդվզումն է։ Պարտադիր չի այդ ընդվզումը անել միայն իշխանություն վերցնելու ճանապարհով։ Առաջին հերթին դա պետք է անել ազգային օրակարգի։ Այդ բայ ես չեմ հասկանում։ Դե դա ձեր խնդիրն է, որ չեք հասկանում։ Վստահ եմ, լիքը մարդ չի հասկանում, ինչ հաշանակում առանց իշխանության վերցնել։ Իրոք եթե հասկանալի չէ, էլի։ Քաղաք ապա քաղաքականության հոտ է գալիս։ Տեսեք, իսկ Նիկոլ Փաշինյանի դեմ ապա քաղաքականության հնարավոր չի պայքարել։ Ապա քաղաքական չէ, ապա կուսակցական, շեշտում եմ։ Խնդիրը որն է, եւս մեկ անգամ ասեմ։ Բոլոր ժամանակներում ընդդիմությունը, խոսքը 20 թվականից հետո, հաջողության չի հասել բացառապես այն պատճառով, որ խնդիր է դրել իշխանություն վերցնելու։ Խնդիր չի դրել ազգային պայքար հանում հարց լուծելու ուրիշ տարբերակ չկա սիրելի Նայիրի։ Դա ձեր համար։ Եթե Նայիրի Հովիկյանը ուզում է փրկի Արցախը, ապա պետք է դառնա ՀՀ վարչապետ ու ունենց որոշումներ կայացնի, թե չէ ընդդիմադիր պայքարով մարդկանց ձայնին ոչ մի չի լսում։ Վաշինգտոնում ու Մոսկվայում ընդդիմադիր Նայիրի Հովիկյանին չեն լսում, միայն վարչապետ Հովիկյանին կլսեն։ Չես կարող ասել։ Չեք ուզում վարչապետ դառնա։ Ոչ։ Ինչի՞։ Որովհետև դա չեմ ուզում, չեմ ուզում ունենակ։ Հա, ախ, տեսնում եք, ձեր արժեքները չեմ ուզում ասել, բայց եթե իհարկե այդպես եք մտածում, արժեքները այդպիսին են։ Ուղղակի ասացի լարվածությունը, թեթե վաղ չնա ես չեմ ուզում, դրա համար չեմ ուզում ձեզ վիրավորել, ասի եթե այդպես չէ։ Այդ արժեքները առանձնապես բարձր չեն։ Ես շեշտում եմ, եթե իրոք այդպես եք մտածում, էլի։ Ուզում ասեմ հարց լուծելու համար, պետքա պատասխանատվություն ստանձնենք։ Որովհետև Վաշինգտոնը, Մոսկվան եւ Բրյուսելը խոսում են կարգավիճակ ունեցող մարդու հետ, այլ ոչ թե ընդդիմադիր Նայիրի Հովիկյանի հետ։ Եթե ընդդիմադիր Նայիրի Հովիկյանը կամ մեկ ուրիշը ընդդիմադիր, հա, ոչ կուսակցական, ոչ ասենք այս կամ այն քաղաքական ուժին պատկանող Քոչարյանական, Սերժ Սարգսյանական կամ այլ, եթե ընդդիմադիր Նայիրի Հովիկյանը կարողանում է առաջնորդել, ասենք 50, 60, 70 000 ազգային մարդկանց, հայերի, որոնք ոտքի են կանգնած եւ ամուր տեր են կանգնում պետականությանը եւ թույլ չեն տալիս, որ Նիկոլ Փաշինյանը դրսեւորվում տեր կանգնի։ Ասացի ես, քանի անգամ ասեմ։ Հավաքվեցի հրապարակում, հետո ինչքան հնարավոր հավաքվել։ Ախ, դու քաղաքական հաջորդ քայլը այնա, որ տեսեք, քաղաքական գործընթաց գոյություն ունի։ Դուք անընդհատ մանիպուլացնում եք, ուզում եք դրդել, որ ես ասեմ բան, որը գոյություն չունի, օրինակ, բռնություն չպիտի լինի, հասկանում եք, բռնություն չպիտի լինի։ Այդ կարևոր է։ Որովհետև միշտ չի, որ բռնությամբ ես հաջողության հասնում։ Բռնություն չպիտի լինի, բայց դու կարող ես ճնշում գործադրել իշխանությունների վրա, ինչպես կատարել։ Այսինքն դուք չեք ուզում Փաշինյանին փոխել, ուղղակի ուզում եք ազդեցություն ունենալ Փաշինյանի վրա։ Ես անձամբ Excuse me, լավ։ Բայց դա ինձ հայելի դուզ գալի։ Այսինքն չեք ուզում փոխել, ուզում եք իշխանության վրա ազդել, դա է։ Լեգիտիմ ծրագիր է։ Գներեք, իմ կյանքի նպատակներից մեկն է, որպեսի Հայաստանը ազատվի դավաճաններից։ Ես Նիկոլ Փաշինյանին համարում եմ դավաճան։ Այո, Նիկոլ Փաշինյանին պետք է փոխել։ Բայց ինչ եք ուզում այդ դավաճանական ձևակերպում իշխանության վրա ազդեցություն ունենալ, իշքան ազդեցություն ունենալ, քան չի փոխվի։ Խնդիրը այստեղ հետևյալն է. Եթե դու չունես այն ռեսուրսը, այն հնարավորությունը, որ կարողանաս իշխանությունը փոխել, ապա գոնե պիտի պայքարես պետականության պահպանման համար։
Սա այն դեպքը չի է, որ ինչպես քաղաքական ուժերից, որոնք ոմանք անցյալ տարի ինձ ասում էին, իսկ ավելի լավ չի, Բերձորը տանք, թողենք թող Նիկոլը տա, բայց եւս մեկ կոզեր ունենանք մեր ձեռը, որ Նիկոլը դավաճան է։ Չէ, այդ դեպքը չի։ Եվ ես էլ դրա այդ համաձայն չեմ եղել եւ չեմ։ Հաշվեք, որ ձեր համակիների հետ եք խոսում, համակիրը հարց է տալիս, ո՞նց պետք է պահպանենք պետականությունը։ Գոյություն ունեն քաղաքական օրինակներ, քաղաքական ազդեցության տեխնոլոգիաներ։ Դրանցից մեկը ժողովրդական լայն զանգվածների ընդվզումն է հավաքվել ինչ որ մի տեղ, օրինակ ազատության հրապարակում 50,000 մարդ եւ հստակ դիրքորոշում արտահայտել։ Եվ եթե իշխանությունը չի գնում քո պահանջին ընդառաջ, ապա դրան հետևում են այլ գործողություններ։ Իսկ ես ձեզ վստահեցնում եմ, երբ որ 22 թվականի սեպտեմբերի 15-ին մեծ թվով հայեր էին հավաքվել ազգային ժողովի մոտ, հիշում եք Նիկոլ Փաշինյանը ոնց փախավ ծակը մտավ։ Ինչու՞, որովհետև վախենում էր ժողովրդական լայն զանգվածներից։ Մի փոքր խտրականության տարր է։ Ինչ խտրականություն։ Բարո, ձեր միտինգներին եզդիներ գան, աստոիներ գան, չգիտեմ, բալականներ, ասում եք հայր էին հավաքվել։ Հիմա լավ, հիմա դուք ուզում եք բարերից կարճել։ Հիմա հայաստանցիներ ասեն, կարող է սփյուռքա հայեր էլ գան, չգիտեմ, սփյուռքա եզդիներ էլ գան։ Ես խնդիրը կոնկրետ դուք հիմա փորձում եք կներեք էժանագին մանիպուլյացիա։ Չէ, բայց հայրից բացի ուրիշ մարդ չի ապրում Հայաստանում։ Ապրում է, իրենք իմ եղբայրներն են, ասորիներն են, եզդիներն են, ինձ համար եղբայրներ։ Ասեք, որ խտրականություն չէ։ Դուք հիմա Նիկոլի մանիպուլյացիան եք անում, դու ես բառը չասեցիր, ուրեմն դու այսպես ես մտածում։ Հիմա ես էլ կարող եմ ձեր այս բառերից հետևություն անել, որ դուք պատվեր եք ստացել Նիկոլի կողմից կամ հանրապետականների կամ չգիտեմ ում կողմից, ինձ կոնկրետ 30 արծաթով։ Չեմ հավատում, որ դուք այդ բանը կանեք, բայց ասում եմ, ձեր տրամաբանությունը։ Ես ուղղակի ձեր հետ փորձում եմ ճշմարտությունը գտնել։ Ես ճշմարտությունը շատ պարզ ասացի, ես անկեղծ եմ։ Հիմա այդ անկեղծությունը իմ մոտ այդ հարցերը շատ սուր են դրված։ Լավ է կանոն, որ խտրականություն չլինի կրոնական եւ ազգային փոխհամասությունների նկատմամբ։ Գոնե ինձ այդ բանը կարող եք այդ բանում չմեղադրել, ասեմ ինչու, որովհետեւ ես շատ լավ հարաբերություններ ունեմ եզդիների հետ, ասորիների հետ, որոշ քրդերի հետ, ես շատ լավ հարաբերություններ ունեմ մուսուլմանների հետ։ Շատ լավ են վերաբերվում մահմեդականներին։ Այդ ասենք որ թուրքերը մահմեդական են, չի նշանակում որ բոլոր մահմեդականները վատն են։ Պարսիկները մահմեդականներ են, թեպետ իրենց մեջ շատ կան նաև զրադաշտներ եւ այլն եւ այլն։ Ես համարում եմ բարեկամտին ամփոփենք։ Դուք ախր այնքան էսպես խառնաշփոթ բաներ արեց, ասացիք որ եթե գնաք տուն եւ ես հաղորդումը նորից նայեք, տեսնեք որ խառը չի, հստակ։ Հստակ, ինչպես պատվերը իջել է, այնպես հստակ գնում է, հա։ Ումից է պատվերը։ Չգիտեմ, ձեր ասասների տպավորությունն է այդպես։ Այո, ես ստացել եմ 30 արծաթ, որպեսզի մերկացնեմ Նաիրի Հոխիկյանին եւ նրա դավադիր ծրագրերը։ Նաիրի Հոխիկյանը դավադիր ծրագրեր չունի, հարգելի կարպիզ, դուք հումոր եք անում, ես էլ փորձեմ հումորի շրջանակում պատասխանել։ Շնորհակալություն հրավերի համար, շատ պարզ ասեմ, ես քաղաքական կուսակցական նպատակներ չունեմ եւ դրա կոնկրետ այսպես ասեմ քաղաքացիական ճիշտ սպասեք ավարտ ասեք լավ ապացույցներից մեկն այն է որ ես առաջարկներ եմ ժամանակին ստացել եւ ընդդիմությունից եւ իշխանությունից իրենց հետ գնալ ընտրությունների երկուսին էլ մերժել եմ բոլորին եմ մերժել իմ նպատակը իմ ազգի հետ պետականության համար պայքարելն է։ Ով կհասկանա, կհասկանա, դուք կհասկանաք, շատ լավ, չեք հասկանա, Աստված ձեզ հետ։ Ես վստահ եմ, որ իմ ազգը, իրական ազգային անձինք, իսկ դրանք ավելի քան 90% են, ինչու եմ ասում 90%, որովհետև Նիկոլ Փաշինյանը այսօր մաքսիմում 5% վարկանիշ ունի, ընտրությունները չհաշվենք, շատ եմ ասում մի բան էլ։ Այդքան էլ ընդդիմությունը ունի, դիտխոսային ընդդիմությունը։ Մնացածը 85-ից 90% մարդիկ են, որոնք հայեր են, լավ ասենք հայաստանցիներ, հա, որ չասեք կրոնական կամ էթնիկ։ Մարդիկ են, որոնք մտածում են պետականության մասին, ոչ թե կուսակցական կամ իշխանական ինչ-որ բաների մասին։ Այս մարդիկ, ես վստահ եմ, այս մարդիկ իրականում կտեսնեն անկեղծությունը եւ ազնվությունը։ Կտեսնեն, բայց կրկնում եմ, պետք չի ամեն ինչ դարձնել, ամեն կերպ իշխանություն վերցնել։ Իշխանությունը կհասնի նրան, ով արժանի է։ Ես ուղղակի ուզում եմ մարդկանց տեղ հասնելն միտքը, որ իշխանության ձգտելը դա վատ բան չի, դա ընդդիմության նպատակն է, վատ բան չի, վատ բան չի, բայց եթե ես վեր կենամ եւ դա որպես արատ եք ներկայացնում։ Չէ, կներեք։ Արատ չէ։ Վատ բան չի իշխանության ձգտելը, բայց եթե ես վեր կենամ ասեմ, Ժողովուրդ ջան, եկեք գնանք Նիկոլին գահանկեցանենք։ Մեկ
Եվ երկրորդ, ժողովուրդ ջան, մեր նպատակը հանուն Արցախի պայքարելն է։ Եթե ես վեր կենամ, ասեմ, որ գնանք Նիկոլին գահանկեցանենք ամեն գնով, եւ չգիտեմ, հանուն ինչի, ամեն գնովը արդյունք չի։ Հասկանալի է։ Պետականությունն է, Արցախն է արդյունքը։ Այո, վաղթեուշ Նիկոլ Փաշինյանը հեռանալու է։ Եվ չի, գուցե չհասցնի հեռանալ, կդատվի եւ ժողովրդական դատաստանի կենթարկվի։ Բայց առաջնային նպատակը պետականությունն է, Արցախն է, սա պիտի հասկանանք մենք։ Կարծում եմ ամբողջականի համապարփակ բացատրեցիք, ավել պակաս կատակների համար կներեք, դա ուղղակի, որ լարվածությունը թուլանա, զրույցը հետաքրքիր լինի, ես գիտեմ, որ դուք լայնախոմ արդեք, իսկ հետաքրքիր ու կարգին զրույց ստացվեց, կհանդիպենք։ Մեր զրույցները արդեն ավանդույթի ուժ ունեն։ Շնորհակալ եմ հրավերի համար, ես հասկանում եմ ձեր հարցերի ենթատեքստը, որ փորձում եք, այո, փորձում եք մարդկանց։ Դուք էլ եք նման բան, նման հարցերություններ դուք էլ եք ունեցել, հիմա դուք պետք է որպես… Չեմ մեղադրում, հիմա ես… Դուք որպես կոլեգա հասկանաք, դուք էլ սուր հարցազրույցներ ունեցել եք ձեր… Ես հաշվի առնելով այդ ամեն ինչը, ես շատ ադեկվատ եմ վերաբերվում ձեր հարցերին եւ ադեկվատ էլ պատասխանում եմ։ Դուք եք փորձում սրել, ես էլ սուր պատասխանում եմ, բայց ամենակարևորը, ես ինձ համար գերագույն արժեք է անկեղծությունը։ Մնացածը հիմա մարդիկ մեկը ճիշտ կհասկանա, մեկը սխալ կհասկանա, դա ինչ որտեղ իմ խնդիրն է եւ ինչ որտեղ նրանց խնդիրն է։ Մնացածը երկրորդական է։ Այրի շնորհակալ եմ, կհանդիպենք ձեր ձեռնարկներում, ձեզ հաջողություն եմ մաղթում։ Շնորհակալություն։ Լավ եղեք։ Մեր հյուրները Ռուստամ Մեկնաբան, Այրի Հոխիկյանը, առողջ եղեք, կհանդիպենք։